ասեմ, որ ինչ որ բանից հուշում եմ, որ այսօր եւ վաղը մենք շատ լուրջ ու շատ լավ լուրեր ենք լսելու ռազմաճակատից։ Թուրք-ադրբեջանական ծրագիրը ցախողվել է եւ ունենալով 1-2 նպատակ միևնույն ժամանակ, նրանցից որևիցե մեկը այս փուլում չի ստացվի։ Մենք կանգնեցրել եւ կանգնեցնում ենք այն հարցակման ալիքը, որը որ դեռ փորձում են առաջ տանել մեր բարեկամները, մեր երեխաները, բարձրաստիճան պաշտոնյաների եղբայրները, երեխաները նույնպես գտնվում են առաջնագծում։ Առաջին ընտրությունը դա Լավրովի պլանն է, որով Ալիևը հնչեցնում էր, որով հետ է վերադարձվում, ազատագրվում է, այսպես ասած, չակերտավոր ձևով 5 շրջանը, հետո 2-ը, իսկ Արցախի կարգավիճակը մնում է հետագա քննարկումների վրա։ Սա ինձ համար անընդունելի է։ Մենք այսօր միակ ձևը դա պարտադրել խաղաղությունն է, եւ դա մենք կարող ենք անել, եւ մեր համակարգացիները այս երկու տարբերակի մեջ պետք է ընտրություն կայացնեն։ Ինձ համար, մեր թիմի համար ընտրությունը ակնհայտ է։ Փաշինյանի 2 տարվա գործունեությունը հանգեցրել է նրան, որ մենք 20 օրը կարողանում ենք դիմակայել ավելի մեծ ուժերի, քան երբևէ եղել են տարածաշրջանում, հանգեցրել է նրան, որ մենք բացի 80-ական զենքերից այսօր ունենք զենքեր, որոնք որ մեզ թույլ են տալիս դիմակայել 2.5 ընդամենը տարվա ընթացքում։ Եվ ես ցավով պետք է արձանագրեմ, որ վախենում եմ այն մտքից, որ Աստված մի արասցե հեղափոխություն չլիներ, հիմա մեր թշնամին լավագույն դեպքում Ստեփանակերտում էր։ Այլևս սա մի գործընթաց է, որը ռեալ շանս է ստեղծել մեզ համար անել այն, ինչ որ մենք հիմա անում ենք։ Դա այն է, որ մենք գնում ենք Արցախի ճանաչման ճանապարով, ամեն մի զոհը, մեր ամեն մի վիրավորը մեզնից կյանք է տանում, մեզնից բոլորից կյանք է տանում և մեզ սպանում է, բայց ես վստահ եմ, որ մենք հաղթելու ենք, որովհետև ես տեսնում եմ դա, ես դա տեսնում եմ դիվանագիտական դաշտում և ես դա տեսնում եմ ռազմական դաշտում, և ես տեսնում եմ ռազմական լուծման հնարավորությունը, այսօր հաղթելու ենք։